Արտակ Յարամյանի ինչ հարաբերություններ ունեցել, հետո ինչ առիթով եք հանդիպել եւ ի վերջո այդ վերջի օրվա մասին ինչ եք տեսել անձամբ։ Այդ մասին առանց շտապելու մանրակրկիտ ինքնադատարանի ուսումններ։ Արտակ Յարամյանի ծանոթացել անձնական խնդրով դա հարաբերություններ անել եւ ոչ մի կապված գործի տարածություն չեղել, եւ անձնական խնդրով հանդիպել են։ Ինչ անձնական խնդիր դրանք։ Ինքը տեսել եմ հավանել, խոսել մոտ որպես ավերիկի նկար եկել եք տեսել ծանոթանալու։ Ծանոթանալու եւ ուշացնելու ոմքը։ Մտածություններում ուտելություն անցնելու Լավ, ասեք ձեր ինչպես ռեստորան դուք ինչպես հայտնվեցիք այդ ռեստորանում հրավերով ու այնտեղից շատ մանրակրկիտ առանց շտապելու պատմում։ Հնարավորինս դեպքերը հասկանում եմ, որ ձեզ ծանր է այդ ամբողջ ամբողջը նորից, բայց ոնց եք գնում եւ հարկադրված մեկ դրա կապակցությամբ իսկ դուք հարցեր չան։ Որտեղ դուք կարողացին կան եք այս գործը։ Հասկանում եք, չէ՞։ Ակնհայտորեն կարող եք։ Ռադիոյից դա սիգնա իմոն նայ հայտնեմ գերոջը ծանոթ։ Ում մասին, որը գերոջը մասին։ Սկակացան Հրավիրեց, որպեսզի ծանոթանան։ Ծանոթանան ու հետո եկան մարդիկ գնացին ընթացքում ու ես որը չեմ հիշում, որ գնացին կապշեմ է ճանաչել ու ժամանակ գնացին հետո եկան չեմ հիշում ովնից հետո եկավ երբ եկավ ում հետ եկավ Իլոյանը Վերանյան ինչ-որ հարցի շուրջ իրար չհասկացան Ովքեր։ Քերին մարդակ Քերին եւ ով։ Արտակը։ Ընդհանուր էլ սեղանի շուրջ ստացանով եւ զավանում են, բայց այն հարցի շուրջ լուրջ պատճառ է։ Ուղղակի խմած մարդիկ են իրար բարյակ չհասկացան։ Բայց խնդրում բարձրաբանես ինչ է նշանակում իրար բարյակ չհասկացան։ Այդ դուք ասում եք վիճականում էին փորձեցիք դադարեցնել, հետո ֆիզիկականից չէր ելքում, այսինքն ձեր ասացիկալի ենթադրել, որ արդեն բանահասել էր մի ուշել դրանիչով, ես կարող եմ ուշել, բայց պետք չի ուշել։ Այսինքն ինչ չէր կատարվում, որ ձեր ֆիզիկականը չվերիքեց ու դուք ներս գնացիք ինչ-որ մեկին կանչելու։ Քաշքշում են, բայց չեն։ Այսինքն վիճակավորությունը վերածվեց փոխադարձ քաշքշուկի հայ։ Փոխադարձ։ Փորձեցիք միջամտել, բայց չստացվեց։ Գնացիք ներս օֆիսի կանչում հերմոնքերով։ Այսինքն նա ձեզ հետ դուրս չէր եկել։ Լավ, հայ, դրսում, այսինքն ովքեր էիք դրսում։ Դուք էիք Քերիներ, Արտակներ Վերանյան եւ Բյուրոյանը։ Այլանց չկար։ Չկար։ Ու գնացիք ներս Քերուն կերոջը կանչել որ գա միջամտի։ Գնացիք Քերուն կերոջը կանչեցեք։ Ներողություն։ Այդ վիճակավորությունը որ վերածվեց քաշքշուկի, այդ ինչքան տևեց ժամանակահատված է, մոտավորապես։ Տևական ժամանակ անցավ, թե շատ չի անցել, որտեղ ասում ես փորձեցի հաղթել մի անգամից գնացի ներս օֆիսի կանչել։ Վարկանների, րոպեների վերածել։ Րոպեների երևի, բայց չեմ կարող։ Ինչքան րոպե։ Չեմ կարող։ 35, դրանք տարբեր բաներ չէ։ Ամենայնպես 10 րոպե չէ, բայց մոտավորապես 10 րոպե։ Կարող 10 րոպե չհասնել։ Առավելանում է 5 րոպե, չեմ կարող, միջև։ Դուք գնացիք ներս Քերուն գերոջը, ասեք որ դուրս գա միջամտի։ Լավ։ Ինչ կատարվեց, դա շարունակեք։ Գնացի կանչեցի միջև ներս մտնելը մտածեցի որտեղ ասել առաջ անգամ այդ մարդուն տեսել, նոր է ծանոթացել, չգիտեր ոնց իանդիմեմ, ոնց հրավիրեմ օֆիսի գա վեճեր բանտարացնի, հետո մի քիչ կանգնեց, հետո դուրը բացեցի, ասեցի որ վիճաբանում են ու հետ եկան արդեն տեսա որ քերես ընկածալ Ում հետ դուրս եկան, Հողացյանի դուրս եկան, ու ինչ տեսան։ Տեսա որ արդեն քերին ընկածալ Ինչ տեսակ շարունակեք, ձեր տեսադաշտում են ինչ կատարվեց։ Տեսադաշտում արդեն մենակ քերես էր, քերոս մոտ եկին ու միան շուրջ արդեն
իրանից հեռացող մարդիկ է տեսնում։ Ովքեր են հեռանում։ Իրանց կոնկրետ չեմ տեսել ովքեր են հեռանում, բայց միջև ներս մտնելը որ գիտեն երկուսով դուսն են եղել, դրանց եզրակացնելով կարող եմ իրանք են եղել, բայց արդեն տեսել են քերես ընկած քերել մոտ։ Իսկ այլ անձինք, այլ օտարանձանցում դուրս եկան տեսակ և իրուսում։ Բացի իրանցից էլի մարդիկ կային աշխատողներից են տեսել, որ իրանց տեսել են ուժ մարդը չնկատել։ Այսինքն ռեստորանի աշխատող։ Ռեստորանում աշխատող տարը իրան են տեսել դուրսը, երկու հոգի չեն բացի քերել։ Էլի մարդ կար, բայց չեմ հիշում, ոչ թե չեմ հիշում ովքեր են եղել, չեմ տեսել իրանցը։ Տեսել եմ, որ մարդ կա, իրանց դեմքով չեմ ճանաչում։ Դեմքով չեմ ճանաչում, այսինքն տեսել եք անձանոց մանյանց։ Այսինքն երբ որ դուրս եկավ, այդպես հասկացա ձեր բառերից, քերին ընկած էր, ինչ-որ մարդիկ էին հեռանում, այդտեղ տեսակ այդ երկու անձանց, ինչև եք տեսում էր, ևս ինչ-որ աշխատող ռեստորանի, ու ևս այլ անձինք կային, բացի Արտակից Գերանյան, Սամվիկ Նիկոյանից, այդ ռեստորանի աշխատակցից, այլ անձինք, որոնք ձեզ անձավոտ են, այդտեղ կային, որոնք հեռանում էին այդ պայնը դարձակել։ Հենց քերվում մոտ չէ, բայց Բաքվում բակը մեծ է, մի քիչ հեռու այլ անձինք կային, բայց իրանց վրա ուշադրություն չեմ դարձրել, չեմ տեսել իրանք հեռանում են դեպի կանգնացնում։ Մենակ հեռվում մոտ կաց։ Հեռվում նաև այլ անձինք է տեսել, այդպես, ձեզ անձանոտ այլ անձինք։ Բաքվում պես նկատել եմ, որ այդ երեք չեն եղել Սինգործով հանդիսանում դժող իրավահաջող Ծաղրեն Իսարսյանի ներկայացուցիչ, նոյեմբերի 5-ի նշանակված դատակարգի ժամանակ հակայնատես Հայկ Ասլիկյանը արձակագրվեց, այն օրը դատավորապարագիստները ներկայացուցիչները, քանի որ կային էականակացություններ նախաքննական դատաքննական ցուցմունքների միջև։ Աշխատանքային փրկավարտի կապակցությամբ հետազոտությունները վերադառնալիս նոյեմբերի 6-ին, այսինքն մեկ օր հետո։ Իմ կողմից դիմումի հետ միասին դատարան ներկայացրել նոյեմբերի 5-ի դատական ստացարարությունը ստանալու վերաբերյալ միջնորդություն, որը վերծանելու և համեմատելու է նախաքննության ընթացքում Ասլիկյանի տված ուսմունքների հետ և հակասությունների վերաբերյալ հարցադրումներ են անում Հայկ Ասլիկյանին։ Ասլիկյանի ուսմունքների միջև եղած հակասությունների էական նշանակություն ունեն գործունեության համար, ուստի իմ կողմից վերանշված գործունեության համար անհրաժեշտ է ողջամիտ ժամկետ։ Խնդրում եմ 2013-ի նոյեմբերի 6-ի նշանակված դատական հետաձգել ողջամիտ ժամկետով նշանակել սույն թվականի նոյեմբերի 12-ին կամ 25-ին, որպեսզի կարողանամ ուսումնասիրել նախադատականների արձանագրությունը և Ասլիկյանի նախադասության ընթացքում տվյալությունների հետ համեմատությամբ առանձնացնեմ անձը։ Դիմող սարքում 25 նոյեմբերի 2013 դիմում հավելվել այսօր դատարանի գրասենյակ Ես խնդրում եմ հատուկ կողմը կարծիք հայտնի, դիրքորոշում հայտնի գործունեությունը Ժողովի իրավահաջորդի դատականности նախագծի պատճառով ներկայանալու և ներկայացուցիչների դատականности ներկայանալու հետ կապված գործունեությունը հետաձգելու առումով։ Աշկերտի դատարան Մեղադրանքի կողմը որևէ մեր մասած հետաքրքրություն չունի նիստերի հետաձգման մեջ, սակայն հաշվի առնելով գործի առանձնահատկությունը, ծանրության աստիճանը եւ այլ հանգամանքներ կան, որ սա այն գործը չէ, որպես մենք շարունակենք դատական նիստը առանց դժողի իրավահաջորդի եւ ներկայացուցիչ ստացի առավել եւս, որ միանշանակ հարգելի համարել չեն կարող իրավահաջորդի չներկայանալ, մենք ունենք ընդամենը փաստ, որ մարդը չի ներկայացել։ Ուստի կարծում եմ, որ հարգել ոչ թե 25-ը, գոնե մինչև 12-ը հետաձգել, սա համարում եմ, որ ողջամիտ ժամկետ։ Ողջամիտ եք համարում, որ շրջապատի դատականности վայրի ռոմանտիզմի պաշտպանության դատականности չի ներկայանում։ Նորմալ ներկայացուցիչ խորհրդի մասնակցության դատականности չի ապահովում։ Արդեն բազմիցս բազմաթիվ դատականիստներ հետաձգվել են հենց այս պատճառով։ Աշկերտի դատարանը, եթե դատարանում է հարցերով պատասխանատվություն։ Մարդը բերել է իր փաստարկները, հստակ բերել է դժողի իրավահաջորդը կողմնակներ տարիքում, ես ուշադրություն դարձրեցի, որ ընդհանրապես դժողի կողմից այս վարկերին տարիքում ոչ ոք չկա։ Ես Իհարկե չեն համարել դատականություն չներկայանալու պատճառների մասին որևէ գրավոր կամ բանավոր հաղորդում դատարանի ներկայացնել։ Այսինքն երբես պահին դժող կողմից ընդհանրապես ոչ ոք չկա, իմ կարծիքով շարունակել պետք չէ։ Դատաքննության պարտադիր կողմեր են համարվում մեղադրողները
ամբաստանյանը եւ պաշտպանները, եթե այդպիսիք մասնակցում են քրեական գործով։ Տուժողը քրեական դատավարության պարտադիր մասնակից դատաքննությանը պարտադիր մասնակից չի համարվում եւ դատաքննությանը մասնակցելու իրավունք ունի։ Եթե տուժողը գտնում է, որ իր իրավունքը ինքը կարող է այսօր չիրացնել, դա չի նշանակում, որ մենք այս դատական նիստը պետքա հետաձգենք։ Անկեղծ ասած, ուզում եի մի փոքր նաև հայտարարության տեսքով հանդես գամ, արդեն բավականին լուրջ կասկածներ են մեզ մոտ հասունանում, որ այն ինչ կատարվել է նախաքննության ժամանակ, ինչի արդյունքում մենք 1 տարի արդեն ապօրինաբար կալանքի մեջ ենք, այսօր նույն բանը փորձում է կատարվել դատաքննության ժամանակ։ Այսինքն որևէ փոփոխություն կարծես թե չի երևում ոչ տուժողի վարքագծում, ոչ մեղադրողների, որովհետև չգիտես ինչի մեղադրող կողմը նաև փորձեց պաշտպանել կամ արդարացնել տուժողի կամ նրա իրավահաջորդի ուրեմն բացակայությունը։ Իդեպ անհարգելի բացակայություն է։ Այս մասով կարծում եմ, որ եթե հնարավոր է, փորձենք այս պրակտիկան, արատավոր պրակտիկան գոնե մեր դատավարության ժամանակ այս ընթացքում փորձենք կասեցնենք, որովհետև տուժողը պատշաճ վարքագիծ արդեն չի դրսևորում եւ մենք մտել ենք եւ նախաքննության դրության մեջ եւ վերահսկող ուրեմն կառույցի դրության մեջ եւ տուժողի դրության մեջ, չգիտես ինչի մեր դրության մեջ որևէ մեկը չի մտնում։ Այն տեսակետը, որ մենք մեզ չենք կարողանում դիտել մեղադրվողի կաղապարի մեջ։ Մենք համբերատար, որպես պարկեշտ քաղաքացի Հայաստանի Հանրապետության, համբերատար սպասել ենք արդարադատությանը, արդար քննությանը, որը տեղի չունեցավ, արդար դատաքննությանը, որը այսօր տեսնում ենք, որ խոչընդոտում է, կազմակերպված խոչընդոտում է ամենը։ Ամեն օր, ամեն ժամ ոտնահարվում է մեր սահմանադրական իրավունքը։ Մենք ուղղակի պահանջում ենք, որ տուժողները արդեն չակերտների մեջ տուժողների կարգավիճակ ձեռք չբերեն։ Մենք ուզում ենք դատավարությունը, արդար դատավարությունը, մենք կալանքի մեջ ենք, իրականացվի։ Ուղղակի այդ արտադրական պրակտիկան, այդ նմանատիպ արատավոր պրակտիկան կասեցվի։ Շատ շնորհակալություն։ Ապօրինի կալանքի տակ նախաքննական մարմինը մեզ պահել է, ամեն խափանման միջոցը քննարկել ու ծառայությունների բացի եւ օրինապարտականությունն է, դատարանին պարտավորվել է, որ կկատարի չի կատարել, այսօր էլ դատարանին չեն ներկայացել։ Եթե թույլ տակ ու հայտարարում եմ, եթե խնդրում եմ դատարանին, որ դատաքննությունը շարունակվի, ու հայտարարում ենք, եթե դատը այսօր հետաձգվեց, ես հայտարարում եմ, որ հացադուլ եմ։ Եթե թույլ տակ հարգելի դատարան, կարելի է մի փոքր հավելեմ, ուրեմն մենք նաև բավականին լուրջ կասկածներ ունենք, հայտնում եմ եւ դատարանին եւ հանրությանը, որ առանցքային դերակատարություն ունեցող վկան հետաձգվում է այս ամեն ինչը միտումնավոր, կասկածներ ունենք, որպեսզի ճնշումներ գործադրվի եւ նորից այնինչ կատարվել է նախաքննության ժամանակ, փորձեն վերականգնել նախորդ արատավոր սցենար, ուղղակի դրա մասն է խոսքը եւ եւս միանում եմ ուրեմն Վերանյան Արենի ուրեմն տեսակետին մենք եւս ուրեմն հանձնելու եմ հացադուլի փուլ եւ այնքան ժամանակ միջև որ փորձենք տեսնենք, ասենք ինչքան է սա տևելու է սա ամենը, այսինքն սա ուղղակի շղթայի մի հատ հաջորդական օղակ է սա ամեն ինչ մենք արձանագրեցինք։ Հարգելի դատարան, ես էլ եմ իմանալու Արևելյանի եւ Սամետ Իլոյանի հայտարարության։ Մեր հացադուլները հանրությունից ով կմիանա, մեր հացադուլը թող միանա։ Թույլ կտակ չէ արտահայտել Արևելյանի դատարան։ Դատարանը որոշում այս պայմաններին գործընկերությունը շարունակել դժոխի դրավարժողի բացակայել։ Դեռ սրանից Այդ տեսեք, հրավարագիծը ծրծս ընդեղ բարացյալին գրված է, կերիս պարգած էր կերպի տակ, նրա վիզը, դեպի մասը, ծոծրակը, մնավորապես 10-15 սանցիմետր բարձության առաջ դեկված և այն։ Քննիչը ձեզ ուղորդել է, հասկացել։ Երբ քննիչը եկել է, ձեր քերու հանգուցյալի դիակը տեղափոխված է եղել ներս, ով պետք է ասեր քննիչին գլխի դիրքը, պարամոցի դիրքը, սանցիմետրերի դիրքը, որին գնա ձեզ ուղորդել։ Հարցը հասկացաք իմաստը, այսինքն դուք այնպիսի ցուցմունքներում այնպիսի հանգամանքների մասին եք խոսել,
որ քննիչը այդտեղ ներկա չի եղել ձեզ հարցակնող անձը, նա ինչպես կարող է ձեզ ուղղորդել։ Հարցադրման իմաստը սա է, Հայկ։ Երբ որ հարցն ինձ տրվում էր այնտեղ, եւ ես պատասխանում էի, ինձնից կոնկրետ պատասխան եմ ուզում եւ անընդհատ ես ասում եմ, որ կոնկրետ չեմ կարող ասեմ ինչ դիրքով, ինչպես ոնց եկել, եւ ասում եմ, կարող է այսպես է եղել 15-ից 20 սանտիմետր կամ այսպես, ես ասում եմ, այսպես է կարող է հասկանալ։ Իմ տեսնելով եւ իր ասելով, ես իր ասածը դնում եմ։ Հաջորդ հարց։ Նույն հարցի շարունակությունը ես ձեր պատասխաններն անդրկալում եմ գիտեմ, որի հարցը բոլորը լսել։ Ընկած վիճակում մարդուն հարվածում են կամ մեկը հարվածումն է։ Հա՞։ Քննիչի համար, ես քննիչ եմ եղել, այստեղ նստողներն են քննիչներ եղել մի քանիսը։ Քննիչի համար 10-15 սանտիմետր։ Այնպիսի մի հարց չէ, որ չգիտեմ, ինքը պետք է ձեր ուղղորդներ։ Ընկած տեղը մարդու կապին խփում են։ 10-15 սանտիմետր եւ կապի դիրքը կարող է նկարագրել միայն մեկ մարդ։ Հասկանում եք, ընկած տեղը եթե մարդու խփում են գլխին, դա կարևոր չէ գլուխը ուղիղ դրված է ասֆալտի վրա, թե դրված է բորձորի վրա, թե քարի վրա։ Այսինքն, եթե մեկը ասում է քարին էր դրված, նա պետք է տեսած լինի, որովհետեւ քննիչը ձեզ 10 սանտիմետր տա, նա պետք է տեսած լինի։ Իսկ նա կարող է պայմանալ միայն ձեզանից առաջին անգամ դուք եք։ Առաջին մարդը, որը ցուցում է տալիս։ Ոչ հարգելի դատարան առաջին մարդը, որը ցուցում կատարվել, Ասլիկյանը չի։ Ինչի՞։ Գործի տվյալներ։ Մի մեխանիզմը դա ինքն է ասում։ Ես ասում եք առաջի վտանգի թեկերը ճիշտ չի ասում, առաջի վտանգ Ասլիկյանը չի։ Դեպքի մեխանիզմի մասին։ Խոսքս վերաբերում է դա մեխանիզմի թե առաջի ամենակարևոր ականատեսին է վերաբերում։ Ընկածով բաց ասեմ, ասլիկ զինվերը, ես չեմ ասում, այդ մավելությունները, որ 20 բարեկները եք, ես ճշում եմ, ասում, մարդը ընկած է կետին և խպում են մարան։ Դուք ընդամենը կարող եք գրել, որ քերս կետն ընկած էր, խպում էր, չեմ ասում խպում էի, կամ 30 հոգով խպում էր, բայց դուք նկարագրում եք դիրք և վիճակ, քննիչի համար միևնույնն է, նա պետք է ապացուցի, որ մարդուն ընկած տեղը խփել են, հետևանքները եղել է սա, նախ ընդիճումի 10 սանտիմետր, 15-ից սա դուք եք ասում, ինչի պիտի քննիչը խզողներ։ Ես տեսել եմ առաջին հայազգից դաստիճքում, այդ սվե ասել եմ, քննիչը ավելի մանրամասն ուներ իմանա ինչ դիրքով, ինչպես է ոնց։ Դրա համար ավելի մանրամասն հարցերատվել ու ուղղորդել թե կարող է այսպես ա եղել, գլուխը որտեղ է դրած քարի թե գետնին, ես ասել եմ չեմ հիշում, չեմ տեսել, հետո ասել եմ որ քարին է դրվածել է, ուղղակի այդ հարցը շրջանցելու համար։ Տեղություն հասել է որ լսի։ 131-րդ էջում հատորը ստեղ չէ։ Ու մեկը բառացիորեն ձեռքով հարված էր Սամվել Գելյանի դեմքին, որից հետո Սամվել Գելյանը հետ գնաց և հենվեց այնտեղ եղած ինչ-որ մեքենայի։ Վգա Ասլիկյան, ինչ պիտի ուղղորդեր ձեր քննիչը, որ հարվածեց ասա, որ գնաց դեմ եղավ մեքենայի։ Ինչ ուղղորդելու խնդիրում է։ Ես հա շտկել եմ նախորդ ցուցմունքյան, որ Արվեստման ժամանակ փոխվել այդ անձնամարտը։ Նախոսկս հրավերում այն որ հետաքրքիր է, եղեք Դարնադեպյաններ, ես հասկանում եմ ձեր ոչ թե խոսքս Սամվել Գելյան հարվածել չհարվածել, խնդիրն է վերաբերում։ Խնդիրը վերաբերում է, թե ինչի պետք է Սամվել Գելյանը չէ վիճակում ճիշտ է դա եղել է չէ, այն վիճակում այն ինչի գնաց հելեց մեքենային և քննիչը ուղղորդեց։ Խոսքս սրա մասին էր, որ քննիչը պետք է ասել, ոչ թե քննիչը ուղղորդել։ Քննիչը շատ գիտել է, թե որ մեքենան է կանգնած և հնգահել ետ է կրում։ Ինչի եք ասում բաններ։ Ես չեմ ասում, որ ամբողջ ցուցմունքը ուղղորդած է։ Երբ որ կա հակասությունը այդ բայերով հիմա որ ես հիշում եմ, իմ տեսածը ուղղորդված լինելու պատճառ։ Սիստեմիզյան հարցերը կարող է նախաքննության ընթացքում այդ ցուցմունքները ոչ տվել են։ Կարող եք ասել դրանց որ մասն ճիշտ է։ Որ ցուցմունքները ճիշտ։ Որ համապատասխանում է 3 տված։ Այսինքն որը համապատասխանում։ Այսինքն հարցը բարձր է տալիս։ Եթե այն ամբողջը չի համապատասխանում 3 ցուցմունքների, ուրեմն այդ ամբողջը ճիշտ չէ։
Մենք չի որ ամբողջ չի համապատասխանում, բայց Ես հարցը բազատալիս, եթե չի համապատասխանում, էությամբ, ըստ էության։ Բովանդակային առումով։ Բովանդակային առումով, որը ճիշտ չէ։ Այսինքն ճիշտ է այն ինչ երեք ասել եք եւ ասում եք։ Սա է։ Բովանդակային առումով մեղադրողը ճիշտ նկատեց, որ դուք խոսել եք որոշակի հանգամանքների մասին, որոշակի դետալների մասին, որոշակի մանրուքների մասին ասել, որոնց մասին կարող էր նախաքննական մարմին հաղորդել միայն այն անձը, ով ականատես է եղել։ Մասնավորապես դուք խոսել եք դեպքի վայրում կողմերի դասավորության մասին, տուժող անձից մեղադրյալների գտնվելու հեռավորության մասին, թե ով ինչ գործողություն արեց ինչ հերթականությամբ, հիմա դուք դատական նիստում ներկայացրեցիք այնպես, որ ձեր ներկայությամբ գրեթե ոչ մի գործողություն չի եղել։ Այսինքն դուք հիշեցիք, երբ որ նախաքննական ցուցմունքները ձեր հրապարակեցին, հիշեցիք, որ ձեր քեռին հայհոյեց եւ հարվածեց, մեկ ասեցիք Արտակի դեմքին Վերանյան, մեկ ասեցիք Սամվելի դեմքին Դիլոյան։ Ես խնդրում հստակեցնեք առաջին հարվածը, որը ձեր ներկայությամբ եղավ, մինչև Խլղասյան Էդիկին դուրս հրավիրելը օգնության նպատակով։ Ձեր քեռին ում հասցրեց, Արտակին ի վերջո, թե Սամվել Դիլոյանին։ Ձեր ցուցմունքներում մեկ այդ անձի անունն եք տվել, մեկ մյուս անձի անունը։ ես սկզբից նշել եմ, որ հարվածել է Դիլոյանին, բայց մութ ա եղել, կարող եմ շփոթված լինել եւ ասել եմ, որ Արտակին է հարվածել։ Այսինքն ձեր վերջնական դիրքորոշումը այն է, որ ձեր քեռին առաջինը ինքը հարվածեց Արտակի դեմքին։ Ի պատասխան Արտակ Վերանյանը ձեր ներկայությամբ հարվածեց ձեր քեռին։ Տեսակ եք բան։ Ես միանգամից արդեն ներս գնալու պահին եմ տեսել, որ հարվածել։ Ասլիկյան, դա պետք է լինտեվեք վարքյաններ, եթե մարդուն հարվածում են եւ փոխադարձ հարվածել։ Դուք չեք կարող այդ պահը չնկատել։ Ես չեմ նկատել։ Չեք, այսինքն հակադարձումը չեք նկատել Վերանյանը։ Միանգամից ներս գնալու պահին տեսել եմ, միանգամից